Պարոն Փաշինյան, բարև ձեզ։ Էլի ես եմ, երեկվա կինոյի մեջի տղեն։ Պարոն Փաշինյան, նենց անտրամադիր եմ, չես պատկերցնի։ Երեկ տենց էլ չկարծա պերեգազովկա անեմ, պերվի, վտարոյ, տրեցի, դե ասի չունի իմ ավտոն, էլի, մեխանիկայա։ Մի ինչ եմ ուզում ասեմ, ախպեր, էս անտերը ձուն ա գալիս, երկու օր ա չի կդրվում էս Մոսկվա տեղ, ան, տենում ես։ Մի հատ Ավինյան Տիկոյին ասա, թո Սաբյանինին ա կամ Պուտինին թո զանգեն, այտենց բաներից դուք լավ եք, էլի։ Էս անտեր ձունը կամ թո գան լապատկեքով մաքրեն, սրանք էլ տեխնիկա չունեն, անենց հա որ, էլի։ Կարողանանք նորմալ քշենք։ Կամ էլ թե չէ, այդ հանձնելու ձևերը սովորցրա, թո գա հանձնեսի ուկրաինացիներին, ախպեր, մեկա սրանք ոնց ժոգում եմ, ավում էսի մաքրողը չեն էս ձունը, պարոն Փաշինյան։ Իրոք անենց անտրամադիր վիճակ ա մոտս, որ չկարծա քո արածից, մի հատ քո ասածը ձևերով մի հատ տենամ ինչ եմ անում, էլի, այդ անտերը պերվի, վտարոյ, տրեցին։ Հուսով եմ այսօր կամ վաղը կամ կառավարության նիստին ա կամ ընդ ես իմ ազգային ժողովում ա, որտեղից որ դու կարում ես խոսաս, էլի, որ դուխ ես անում, այտենց խոսում ես, էլի, դե գիտենք, սաղս էլ դուխով տղա ես։ Մի հատ տես ինչ ա, հեն ան ավտոն նայ, մայթերի վրով են քշում մարդիկ, պարոն Փաշինյան։ Մի բան արա, в общем, ախպեր, քո հույսով ենք։ Տենանք ինչ ենք անում ես։ Թե սենց սենց ա, թո հանձնի, թե չէ, ելնենք մենք մաքրենք, ախպեր։